Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատն այսօր հզոր դիրքորոշում ցուցաբերեց Ադրբեջանի և Թուրքիայի 2020 թվականին Արցախի, Լեռնային Ղարաբաղ և Հայաստանի վրա հարձակման հարցում, ձայների ճնշող մեծամասնությամբ ընդունելով Ամերիկայի հայ դատի հանձնախմբի ներկայացրած 5 ուղղումներ, որոնք պահանջում էին Բաքվին ազատ արձակել հայ ռազմագերիներին, կոչ անելով հետաքննել Ադրբեջանի ռազմական հանցագործությունները, աջակցել Արցախին ԱՄՆ-ի օգնությանը և հորդորել Թուրքիայի գորշ գայլերին օտարերկրյա ահաբեկչական կազմակերպություն ճանաչել, տեղեկացնում է հայ դատի հանձնախումբը։ Միջոցառումներն ընդունվեցին այս շաբաթվա չորեքշաբթի և հինգշաբթի օրերին ձայնային քվեարկությամբ, որպես ազգային պաշտպանության թույլտվության ակտի փոփոխությունների ավելի մեծ խմբերի կամ դաշինքների մաս։ Ակնկալվում է, որ ԱՄՆ ներկայացուցիչների պալատը հինգշաբթի օրը կընդունի NDAA-ի հիմքում դրված միջոցառումը հիմնականում կուսակցական քվեարկությամբ։ ԱՄՆ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ձայների ճնշող մեծամասնությամբ կողմ քվեարկեց Անկարային և Բաքվին պատասխանատվության ենթարկելուն անցյալ տարվա աշնանը Արցախի վրա կատարված հարձակումների և Հայաստանի դեմ շարունակվող ագրեսիայի համար, ասել է ANSA-ի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը։ Եթե իրավիճակը թեժանա, ապա Ադրբեջանին կհարվածեն 4000 հրթիռ և Բաքուն կոչնչացվի։ Իրանի գլխավոր շտաբի պետ Մոհամմադ Բագերի։ Տարածաշրջանի ուժեղ տղերքից մեկը շարունակում է կոշտ դաստիարակչական զրույցներ վարել տարածաշրջանի հաբրգաց Պապայի Բալայի հետ։ Հետգրություն. Համոզված եմ, որ ոչ մի հարված բնականաբար չի լինի։ Սա պարզապես մեր տարածաշրջանի խաղի հիմնական կանոններն են, որոնք հայկական սուպեր-գիպեր խաղաղասեր իշխանությունները ուղղակի հրաժարվում են ընդունել, հասկանալ և վերլուծել։ Ադրբեջանում տեղացած առատ տեղումներն աղետալի իրավիճակ են ստեղծել Զաքաթալայի և Բալքենյան շրջաններում։ Որոշ գյուղեր ընդհանրապես անցել են ջրի տակ, իսկ վերոնշյալ շրջաններից մեկում մեկ քաղաքացի է մահացել։ Բացի փոթորիկներից և ջրհեղեղներից հզոր կայծակներ են եղել, որի հետևանքով բազմաթիվ տներ են այրվել։ Նշվում է, որ տեղի ունեցածը շատ լուրջ հարված է հասցրել Ադրբեջանի գյուղատնտեսությանը, այդ թվում նաև գյուղացիների բերքին։ Նշվում է, որ անձրևի հետևանքով բարձրացել են որոշ գետերի ջրի մակարդակը։ Դրա հետևանքով որոշ գետեր դուրս են եկել ափերից և վարարել հարակից շրջաններ։ Այս պահի դրությամբ հաշվարկներ են ընթանում, թե ինչ վնաս է հասցվել գյուղատնտեսությանը և առհասարակ այդ շրջաններին։ Հիշեցնենք, որ վերջերս Թուրքիայում նույնպես առատ տեղումներ էին ընթացել։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է իրանագետ Գարիկ Միսակյանը։ Պարոն Միսակյան, Գորիս-Կապան ճանապարհին իրավիճակը տևական ժամանակ է անփոփոխ է մնում։ Պաշտոնական Իրանի արձագանքներում այս խնդրի վերաբերյալ փոփոխություն նկատելի է։ Գորիս-Կապան ճանապարհին առկա խնդրի վերաբերյալ պաշտոնական դիրքորոշումը, որը հնչել էր Իրանի արտգործնախարարի կողմից, կարծես փոփոխության չի ենթարկվել։ Դրանից հետո որևէ պաշտոնական դիրքորոշում այս ուղղությամբ չի եղել, այսինքն Իրանը հավասարակշռված ավելի շուտ սպասողական դիրքորոշում է որդեգրել, թե հայկական ու ադրբեջանական կողմերն ավելի շուտ հայկական կողմը ինչ գործընթացներ կսկսի։ Հայաստանում Իրանի դեսպանի արած հայտարարությունը, որ իրանական կողմը սպասում է, որ Հայաստանը պետք է այլընտրանքային ճանապարհը հնարավորինս շուտ ավարտին հասցնի, խոսում է այն մասին, որ հավանաբար հայկական կողմից հայտարարվել է, որ ճանապարհահատվածը կամ հայ-իրանական տարանցումը տեղափոխվելու է Տաթևի ճանապարհային հատված։ Ստացվում է, որ Գորիս-Կապան ճանապարհի, որը մինչ այս անխոչնդոտ օգտագործվում էր Հայաստանի և Իրանի կողմից, այժմյան կարգավիճակում փոփոխություն չի լինելու և այն մնալու է ադրբեջանցիների հսկողության տակ։ Փաստացի այս պահին այն գտնվում է ադրբեջանցիների վերահսկողության տակ, բայց թե ինչ և ինչպես է ստացվում, երևի սպասենք պաշտոնական հայտարարությունների, հատկապես մեր կողմից, որովհետև կարծես թե իրավիճակ է ստեղծվել, որի հետ համակերպվել է նաև հայկական կողմը։ Պարոն Միսակյան, իրանական կողմը պատրաստվում է այլ քայլերի դիմել խնդրի կարգավորման համար։
Իրանի ռազմավարությունը կարծես թե ներկապահին կենտրոնացված չէ միայն Գորիս-Կապան ճանապարհի վրա, այլ ընդհանրապես հարավկովկասյան, հատկապես հայ-ադրբեջանական հարաբերություններն է ընդգրկում։ Նաև մեծ ուշադրություն է դարձնում թուրքական ներկայությանն Ադրբեջանի Հանրապետության տարածքում։ Կասպից ծովում թուրքական ուժերի կողմից իրականացված զորավարժությունները ևս ուշադրության կենտրոնում են, ինչն Իրանում բացահայտ բացասական արձագանքի է արժանացել եւ պետական եւ հասարակական մակարդակներում։ Այսօր նաև տեղեկատվություն տարածվեց, որ Նյու Յորքում Իրանի եւ Թուրքիայի արտգործնախարարների հանդիպմանը որոշում է կայացվել Թեհրանում արտգործնախարարների մակարդակով անցկացնել թուրք-իրանա-ադրբեջանական եռակողմ հանդիպում, հավանաբար հենց տարածաշրջանային այս խնդիրները քննարկելու նպատակով։ Իսկ ինչ նպատակով է Իրանն Ադրբեջանի հետ սահմանային հատված տեղափոխել հիմնական հարձակողական զինտեխնիկա եւ զինուժ, ինչպես նշում են իրանական լրատվամիջոցները։ Իրանի, մասնավորապես Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հարձակողական եւ հետախուզական ուժերի տեղափոխման նպատակը նախ ուժի ցուցադրումներ տարածաշրջանում, երկրորդ հարվածային ներուժի ցուցադրումը, ինչը նշանակում էր, որ իր դեմ որևէ ոտնձգության, իր շահի դեմ ակնհայտ գործողությունների պարագայում Իրանն ունակ է ամեն կարգի պատասխաններ տալ։ Իրանական կողմից ցուցադրաբար տեղափոխվեցին եւ անօդաչու թռչող սարքեր, որոնք իզորու են պայքարելու բայրակթարների դեմ եւ հրթիռային համակարգեր եւ բալիստիկ հրթիռներ։ Մի խոսքով ցուցադրվեց այն ամենը, ինչ անհրաժեշտ էր, որպեսզի տարածաշրջանային մյուս կողմերը հասկանան, որ Իրանի դեմ որևէ ռազմական գործողություն կամ Իրանի ազգային շահի դեմ որևէ գործողություն հանգեցնելու է համարժեք պատասխանի։ Այդ հարձակողական տեխնիկայի տեղափոխումն ավելի շուտ կանխարգելիչ բնույթ ուներ։ Իրանական կողմում սա բացատրում են որպես զգուշացում տարածաշրջանում բոլորին, նկատի ունենալով Թուրքիային, Դաղստանին եւ Ադրբեջանին։ Պարոն Միսակյան, այդ տեխնիկան դեռ շարունակում է մնալ Իրան-Ադրբեջան սահմանին։ Դեռ շարունակում է եւ այն գործընթացը, որն ընթանում է, դեռ ավարտին չի հասել եւ որևէ տեղեկություն, թե այդ տեխնիկաները երբ են վերադարձվելու իրենց նախկին տեղակայման վայրեր կամ ընդհանրապես վերադարձվելու են թե ոչ, իրանական դաշտում չկա։ Հավանաբար կմնան այնտեղ մինչև արտգործնախարարների հանդիպումը, որովհետև Իրանը կարծում եմ պահանջներ կներկայացնի։ Այդ հանդիպումից ինչ ակնկալիքներ ունենանք, մասնավորապես Գորիս-Կապան ճանապարհի խնդրի լուծման վերաբերյալ։ Դատելով, թե ովքեր են հանդիպման մասնակից կողմերը, խնդիրը միայն Գորիս-Կապանը չի լինելու, այլ նաև տարածաշրջանային ընդհանուր իրավիճակը կքննարկվի։ Եկեք կանխատեսումներ չանենք, քանի որ եւ Իրանը եւ Թուրքիան անկանխատեսելի են արտաքին քաղաքականության հարցում, բայց քանի որ նախաձեռնությունն Իրանինն է եւ դա կայանալու է Թեհրանում եւ Իրանի ուժի ցուցադրությունից օրեր անց, ապա Իրանը մյուս երկու պետություններին ներկայացնելու է իր պահանջներն ու նպատակը, ինչի համար իրականացվեցին զորքերի այս տեղաշարժն ու հակաադրբեջանական քարոզչական մեծ ալիքը։ Ռազմական բախման լուրջ նախադրյալներ այս պահին տեսնում եք, պարոն Միսակյան։ Այդ նախադրյալները գրեթե բացակայում են մի քանի պատճառներով։ Նախ, Ադրբեջանը որպես առանձին պետություն միայնակ չի կարող Իրանի հետ որևէ բախման գնալ, եւ ռազմական եւ քաղաքական առումով։ Իսկ Թուրքիան երբեք Իրանի հետ անմիջականորեն որևէ ռազմական բախման չի գնացել, հաշվի առնելով նաև, որ գրեթե հավասարազոր ռազմական ուժ ունեցող պետություններ են եւ այդ պատերազմում հաղթողներ չեն լինելու։ Իրանի եւ Թուրքիայի միջև պրոքսի պատերազմներն ընթանում են հիմնականում ազդեցության ուժերի կողմից ամբողջ տարածաշրջանում, Սիրիայում, Իրաքում, նույնիսկ Աֆղանստանում, Ադրբեջանի Հանրապետության տարածքում։ Եթե Սիրիայում եւ Իրաքում դրանք զինված բնույթ են կրում, ապա մյուս տեղերում քարոզչական եւ ազդեցության գործակալների միջոցով։ Այսինքն հակամարտությունը, մրցակցությունը կան, բայց որևէ զինված բախման չի տանելու մոտ ապագայում։